Հայկանուշ Մղդասյանի երկրորդ ամուսնությունը Միշա Բոշյանի հետ այլ հանգուցալուծում ստացավ։ Խորտ տղայի Հենրիկի ամուսնությունը հարևանի աղջկա Գոհարի հետ չստացվեց։ Ամուսնության արդյունքում ծնվեցին զույգ տղաներ՝ Միքայելն ու Մխիթարը, որոնք ամենևին էլ մխիթարություն չդարձան բաժանության շեմին կանգնած ծնողների համար։ Որտեղ են այսօր երեխաների հայրն ու մայրը, ովքեր են դարձել նրանց համար ծնողներ ու ինչն է դարձել պատճառ, որ Բոշյաններն այսօր դարձել են կրկնակի որբ, կիմանաք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Կրկնակի որբերը, կիսաբաց լուսամուտներից ներս։